կնախատեսվի։ Շնորհակալ եմ, համեցեք դինք եղել։ Պարոն Հովանեսյան, անկեղծ ասած, ինձ շատ զարմացրեց այն պատասխանը, որ նկարագրության բացակայությունը ինչ-որ բյուջեի ներկայացումը պարզեցնելու նպատակ է հետապնդում, նախ այն, որ դա օրենքի պահանջ է, դա չէր կարող, հա, օրենքի պահանջի չկատարումը հիմնավորել ավելի պարզ ներկայացումով, և երկրորդը ծրագրային բյուջետավորման անցումը արդեն ենթադրում է, որ առաջին հերթին պետք է հասկանալ, ինչի համար է ծախսվում և ինչ արդյունքային նպատակների, ինչ արդյունքային ցուցանիշներին հասնելու համար է ծախսվում։ Սա է ծրագրային բյուջետավորման էությունը։ Եվ առաջին հերթին այս հարցի պահանջատերը դուք պետք է լինեիք, որովհետև դուք եք ֆինանսավորում ըստ էության։ Հիմա հարցս, ընդհանրապես տարբեր նախարարությունների հետ բյուջեի հաստատման ժամանակ ձեր համագործակցության մեխանիզմը ինչպես է, դուք որևէ գումար հաստատելիս, ընդհանրապես պահանջում եք, ինչ հետազոտությունների, ինչ ուսումնասիրությունների հիման վրա են այս գումարները ծախսում, թե բոլոր հարցերում թողնում եք այդ ոլորտային նախարարության որոշումների, այսինքն ձեզ երբևէ որևէ ուսումնասիրություն այս գումարի տակ հետաքրքրում է, թե ոչ, դուք ընդհանրապես պահանջում եք, թե ոչ։ Ես երևի պետք է պարզաբանեմ ձևաչափի հետ կապված, երբ որ պարոն Զեյնալյանը նշեց, որ ձևաչափում ինչ-որ բան պակասում է, իմ նկատառումը նրա մասին էր, որ ես գիտեմ, որ մենք աշխատանք ենք տանում ձևաչափերը պարզեցնելու ուղղությամբ, գուցե դրա պատճառով է, բայց գուցե և ոչ, այսինքն եթե ինչ-որ այդ խնդիր է եղել, վրիպակ է եղել, դա անպայման կշտկվի, բայց ընդհանուր առմամբ փորձում ենք, որովհետև ինչպես գիտեք, բյուջեի ամբողջ փաստաթուղթը բավականին ծավալուն է, և հատկապես այն մասերը, որոնք նկարագրում են արդյունքային ցուցանիշները, դրանց ձևաչափերը բավականին մեծ են, և մենք հիմա ճանապարհներ ենք փնտրում, որ ինչպես այդ տեղեկությունը համապարփակ և պարզ ներկայացնելու ձևով, նաև նվազեցնենք այն ամբողջ ծավալը, որը ծանրաբեռնում է մեր օգտագործողներին, այսպես ասենք, որ ամենակարևորներից մեկը այդ փաստաթղթի դուք եք։ Եվ ինչ վերաբերվում է ձեր մյուս հարցին, ապա, երբ որ նախարարությունները ներկայացնում են իրենց բյուջեները, այդ բյուջեների հետ ներկայացվում են դրանց այդ գումարների հաշվարկ հիմնավորումները։ Իհարկե կան բանակցություններ են տեղի ունենում, մինչև ազգային ժողով ներկայացնելը, որտեղ մանրակրկիտ հիմնավորումներ են ներկայացվում, հարցեր են տրվում, այստեղ ուղղակի որոշ դեպքերում այդ խորության մակարդակը կարող է այդպիսի խորը չլինել, որովհետև բնականաբար ֆինանսների նախարարությունում իհարկե ունենք մասնագետներ, ովքեր ոլորտի քաղաքականություններով են զբաղվում, իրենց առանձին ոլորտների քաղաքականություններով, բայց ի վերջո քաղաքականություն իրականացնող մարմինը ինքն է որոշում, թե որ ուղղությամբ ինչ պետք է անի, և մենք երբեմն հարցեր ենք տալիս ավելի լավ հասկանալու, օրինակ, երբ որ գումարը աճում է, բայց արդյունքները չեն փոխվում, հարցնում ենք, իսկ ինչի է այդպես տեղի ունենում, կամ գումարը և արդյունքները համամասնորեն չեն աճում, փորձում ենք հասկանալ այստեղ գների փոփոխություն ա տեղի ունեցել, ինչն ա փոխվում, և երբ որ մենք ստանում ենք հիմնավորումներ մեր գործընկերներից, այստեղ մեր քննարկումը ավարտվում է, այսինքն այս է այն մոտավորապես, այսպես ասած, քննարկման մակարդակը, որը տեղի ունենում բյուջեն պլանավորելիս։
Պարոն Հովանեսյան, այո, ըստ էության ցես բյուջեի նախագծի շահառուն մենք ենք եւ մենք պետք է փորձենք հասկանալ, հա, ինչպես հաստատելիս, մինչեւ հաստատելը այս միջոցառումը ինչքան գումար է ծախսում, ինչ նպատակի համար եւ առավել եւս ինչ արդյունքային ցուցանիշների համար եւ դրա համար մեզ պետք են։ Պատկերացրեք, պարոն Զենալյանը երևի եթե այդ հարցը տվես նկատած կլինի, իմ ձեռքի տակ են հիմա 24 թվականի նախագիծը եւ 25 թվականի նախագիծը copy paste-ով տողերը, այսինքն ինձ եթե պետք է եղել էս նպատակը, որը բացակայում էր 25-ի նախագծի մեջ, ես նայել եմ 24-ի նախագծի մեջ, բայց սա ձև չի։ Այսինքն դուք ինձ ստիպում եք, որ ես գնամ 24-ի մեջ նայեմ եւ պատահաբար թե այդպես, այսպես ասած, միտումնա, որ ես տեսնում եմ նույն տողերը, նույն բարերը, նույն թվերը, նույն ցուցանիշները, հասկանում եք, այստեղ այնքան հարցեր են ծնվում, ես հիմա արդեն չգիտեմ, դա պատահաբար է արվել թե այսպես միտումնա, որ լավ։ Ես շնորհակալ եմ ձեր հարցի համար, իրականում այն ինչ որ դուք բարձրացնում եք չափազանց կարևոր է, ես ուրախ եմ, որ այս տարի բյուջետային քննարկումների ժամանակ այս հարցերը բարձրացվում են, որտեղ սովորաբար նախկինում այսպիսի հարցեր չէին բարձրացվում, եւ սա եւս մեկ ազդակ է, կամ ավելի, այսինքն ավելի շատ ենք խոսում արդյունքներից եւ ծրագրի նպատակներից, եւ կարծում եմ, որ սա շատ լավ առիթ է, որ նաև մենք մեր գործընկերների հետ աշխատանքի մեջ ավելի ուշադրի լինենք այս հարցերի վրա, որովհետև պետք է անկեղծ ասեմ, որ մենք անցել ենք ծրագրային բյուջետավորման, բայց իներցիայով շարունակում ենք խոսել եւ մտածել փողի մասին, ոչ թե արդյունքների մասին, շատ հաճախ, եւ սա շատ լավ առիթ է, դրա մասին միանգամից սա չէր կարող տեղի ունենալ, եւ լավա, որ մենք գնալով ավելի շատ ենք սրան ուշադրություն դարձնում։ Ինչ վերաբերում է ձևաչափին, ես ներողություն եմ խնդրում դրա համար, եւ մենք կշտկենք այդ մասը, եթե դա խնդիրի առաջացրի, չէ, ես կճշտեմ, թե ինչ պատճառով է այդ ձևաչափը այդ ձևով փոխվել դա վրիպակա, թե մենք փորձել ենք ինչ-որ մի բան լավացնենք, բայց ինչ-որ մի բան վատացրել ենք։